սիրելի Դանիել, ինչպես ես, վաղոց տեղեկություն չունեմ կեզնից, միայն կծկտուր լուրեր, որ պրոֆեսորի առանձնատունը տեղափոխվել, իսկ նրա կինը Էման, որտեղ է նա հիմա, զանգերից ոչ ոք չի պատասխանում, ես գալիս եմ, երկ օրից ձեզ մոտ կլինեմ, ողջույններս, Էդուարդ. Դու չես գասել այդ ահավորությունը։ Տեսնել ամեն ինչ ապիտ մեջ, տեսանելի և իմանալ, որ դա միայն թվում է։ Ես պետք է քաղաք գնալ։ Երկար ես լրվել այստեղ։ Այստեղ ամեն ինչի վերջն է ապրում։ Դանդա հոգևարք։ Մարդիկ այդ չեն զգում։
Երևի պրոֆեսորի մահնավորը տաս դրա։ Սկսել ես նրա նման տեսնել։ Ոնց էր ասում, հա՞։ Աշխարը բաց, արնահոսող վերք է։ Ինչ գիտես դու այդ վերքի մասին։ Ոչ զգացել ես։ Ոչ էլ նույնացել ես հետը։ Քեզ թվում է ես դա ուզում եմ։ Չէ, ես չեմ էլ պատրաստվում ինձ կենդանի թաղել։ Տեղըդ նստի։ Մենակ դու պիտի նայես, հա՞։ Ես մտածում էի, որ իրար հետ եք։ Ճիշտ եմ ասում, չէ՞։ Պրոֆեսորը վաղուց քայքայվել է հողի տակ։ Խանգարող չկա։ Գիտես, իմ առաջին սերն է եղել։ Հավենց գլխից վրա, չէ ասրեցի բրնել, ու սկսեցի համազել, որ մի անդել տրնել։ Ձկներին թողստեք, հետո կտանուկ տին։ Նա իր հին մարմինների մտքից ծնված ոսկրան նյութը փորձված ջրասուզակի նման թաթախում էր գաղջ ջրերի զանգվածին ու գետի օցանման հողը փախչում էր բոբիկ ոտների տակից,
Երբ փորձելով հատակը տեսնել ու ոչինչ չէր մնում, քան չկորցնել այն անտեսանելի թելը ինքդ քեզ հետ. Մի կարդա, այլևս չեմ գրելու։ Դու կարող ես ինչ մառազմաս ես գրես, մտածես, մեկը լսող չկա։ Ահո, Դանիել, լավ կանես վերադառնաս, որտեղից եկել ես։ Նա այստեղ է, բայց չի ուզում քեզ տեսնել։ Սովորել եմ նորությանդ մեջ, փոքրիկ, ինչպես իրամակից ակուրկ, չրված աչկերով, թակում, խորշեր թմարդում, ոգորդում ես շացաղեի կաստխանբույն, պատրաստ ոտալում եմ ուշերանքից, կարոտս անսամմատ, եղեղները մեջ կոզրան, եղեղից, եղեղից, Ha ha ha!
Նավակը ջուրի իջացրու։ Գալիս եմ։ Ինչ ա եղել։ Երբանից է այսպես։ Հանգստացնող դեր եմ բերել։ Ես հարցնում եմ, երբանից է այսպես։ Պրոֆեսորի մայիսից հետո։ Ինչ թղթեր են, ինչ ես փնտրում։ Դանիել։ Դու ավելի լավ գնաս օգնության հետևից։ Ես ուզում եմ նրա մոտ մնալ։ Գնա։ Thank you.
Ասա ինչ ես ասում։ Ասա։ Ինչ ես ասում։ Ես գտա քեզ խորշոմած։ Անհամար անկյուններիցդ մեկում գրկեցի կենթանացնեմ, ժպտացի, անսովոր, ամեն ինչ տեսավ ժպիտով, մորագայի նման հեռացար, սուրտ չանով անտապած համարի մեջ։ Երկինքներից վերև։